Երևանի պետական համալսարանը դարձել էր գիտական քննարկումների կենտրոն։ Արդեն երկրորդ տարին է ԵՊՀ տնտեսագիտության և կառավարման ֆակուլտետը կազմակերպում է «Փոխակերպվող տնտեսություն» խորագրով միջազգային գիտաժողովը։ Այս միջոցառումը այդքան մասշտաբային ու այդքան ընդգրկուն չէր լինի առանց մեր գործընկերների, մեր հովանավորների։ Ես առանձնահատուկ ուզում եմ օգտվելով առիթից նաև շնորհակալություն հայտնել Fast Bank-ին, մեր նախաձեռնության կողքին լինելու, մեր այս գաղափարին ու տեսլականին հավատալու համար։ Այս տարվա գիտաժողովին մասնակցում են մասնագետներ Հարվարդի, Սորբոնի, Կորնելի և այլ հայտնի համալսարաններից։ Նրանք Հայաստանում են կենդանի շփման, գաղափարների փոխանակման և փորձի հաղորդման նպատակով։ Լիահույս ենք, որ նմանատիպ միջոցառումների միջոցով մենք կարողանալու ենք ճիշտ ճանապարհը գտնել, որովհետև գաղտնիք չի, որ այսօր աշխարհը արագ է փոխվում ու բազմաթիվ մարտահրավերներ են առաջանում աշխարհաքաղաքական, աշխարհատնտեսական, աղքատությունից սկսած, կլիմայական խնդիրներով վերջացրած, և դրանք բոլորը գիտական հետազոտություն, գիտական վերլուծություն են, կարծում եմ, պահանջում։ Fast Bank-ի մասնակցությունը գիտաժողովի կայացմանը ոչ միայն նյութական աջակցություն էր, այլև ներդրում Հայաստանի ապագա տնտեսագիտական մտածողության զարգացման մեջ։ Երբ բիզնեսը, գիտությունը և կրթությունը միավորում են ուժերը, հնարավոր է ձևավորել նոր ուղիներ դեպի կայուն, ճկուն և զարգացող տնտեսություն։